Բարև հայեր։ Հայեր, ես ուղղակի ապշած եմ, որ այս ձևի մեծ հզոր հնարավորությունները մենք ունենք, հզոր եկա Սյունիքի հարստությունը, ոչ թե միլիարդների, այլ տրիլիոնների, տրիլիոնների մենք հանածոներ ունենք, որ կարող ենք աշխարհում մեծ տեղ գրավել, մինիմում ամենակիչը մենք եթե տերեղնենք, ամենակիշատը մի ամիսից հետո տարածաշրջանի ամենահզոր երկիրը կեղնենք ուրեմն։ Ես շշմած, ապշած եմ, որ դյա ծրագիրն է կա անդիր, անդիր ծրագիրը, մտեք տարբեր տեսանյութերից մեջը, լավ ուսումնասիրեք, ինչ անդիր ձևի ծրագիրները մշակած առաջարկեմ գա ու տրմիշի համարյա եղնող չկա։ Մտեք, ստուգեք, իզուչատ երեք լավ, որ ինչ որ բաներ, հարցեր կմնա ձեզի կասկածելի, մտեք ուղիղ եթերի մեջը TikTok-ի, Հայաստանի ժամանակով իրգունները ժամը 9-ի կողմերը, հարցերը կտաք, կպատասխանեմ ավելի պարզ ձեզի բացատրելով, որ հանկարծ տեղ-տեղ ճիշտ է, մարդիկ կան, որա ոչ թե այսպես ներկայում ես եղել, որա բացատրել եմ, իրանք ասել են դիգե ձևի կարելի է, ես է բացատրել, ապացուցել եմ փաստերով, հետեն հասկացել են իմ սածը ու գցել են, հա, շատ շատ ըմպես նա բան ծրագիր է, ուղղակի քու պատմելը դտկան գրավիչ չէ մարդկանց, հասկնաք, ու քսե ինչ որ դու ավելի լավ կերնի, քեզի մի հատ լավ հաղորդավար ու իորա տնես գրավիչ, հիմա ես քու ծրագիրը վաղուց 5 օրվա ամենաշատը թնդացել էր սա հայերի մեջը ու միացել էին, ու պրոստը ստեղ ժողովուրդ ջան, իմ սել է այն օրա, դուք իմ, ասենք, գրավիչ այդ բաներին ուշադրություն մի դարձրեք, որ ասենք քիչ եմ բառապաշարից այն ձևի չեմ խոսա, ու կարող է մեկի քիչ գրավիչ չեմ տեսքը։ Դուք ուշադրություն դարձրեք գաղափարին, մտեք, ուսումնասիրեք ու բաժանորդագրվեք ու տարածեք անպայման։ Ես պրոստը ապշած եմ ես մեր հայերի վրա, որ մենք էս մեր ունեցածին տրմիշ չենք եղնի, տեր չենք կայնի։